Տիկին Գոհար, խնդրեմ ներկայացնեք, ինչպես եղավ, որ Տիգրանը որոշում կայացրեց մասնակցել 44-օրյա պատերազմին, և պիտի հիշենք նաև, որ նա նաև 2016 թվականին էր պատերազմի մասնակցել, ապրիլյան պատերազմին. Սև Հովհաննես ջոկատի հրամանատարին դիմել էր, որ իրեն վերցնեն ջոկատ, հրամանատարը մերժել էր, ինչու, իմանալով, որ ինքը գլխի երեք ծանր վիրահատություն է տարել, թող չմասնակցի էլ է։ Տիգրանն ասել էր, եթե դուք ինչ չտանեք ձեզ հետ, ես ոտքով կհասնեմ Թալիշ, միևնույն է գնալու եմ, ու որպեսզի իր աչքի առաջ լինի, ինքը Տիգրանին վերցրեց ջոկատ։ Ես չգիտեմ, ինքը չէր կարող ուղղակի չգնա, մենք իրեն չէինք կարող հետ վահել, Անուշի։ Իսկ 2016-ի մասին այո։ 16-ին էլ է մասնակցել, այս 20-ին էլ է մասնակցել, ինքը ճիշտը չասեց ինձ, ինձ մեկ գլխի տակ փափուկ բաց դրեց, ասես չեմ գնալու, մամ։ Հետո ես գնացի աշխատանքի, մեկ էլ զանգեց, ասես մամ, մենք քանաքերի զորամասում ենք, ես գնում եմ, որովհետև ես չեմ կարող չգնալ, ես չեմ կարող լինել այն երիտասարդների կողքին, ովքեր այսօր գնացել են հայրենիքի պաշտպանության հարցին մասնակցելու։ Ինձ ասում էր, յուրաքանչյուր զավակ իր մոր համար ամենալավն է, եթե ամեն մայր չթողնի, որ իր զավակը գնա, ով է պահելու երկիրը։ Ու նաև ասում էր, ոչ մեկս ոչինչ չարժենք մեր հայրենիքի առաջ, ցանկացած մարդ, ցանկացած անհատ, ամենա խելացի անհատը ոչինչ է հայրենիքի առաջ։ Ինքը չէր կարող ուրիշ կերպ մտածել, ինքը չհարցրեց նույնիսկ գնամ թե չեմ։ Ուղղակի Կասպարյան Ռուստամը Սեփովազի ղեկավարը, հասկանալով, որ ինքը նոր ամուսնացած է, փորձեց հետ պահել իրեն, ասես էս քո պատերազմը չի, այն էլ էլի չկարողացա։ Իսկ որտեղ է մարտնչել ձեր որդին? Տոնաշենում, Տոնաշեն, քարտեզով Տոնաշեն է, բայց մենք եղնիկներ ենք ասում այդ կամավորական խմբի 7-րդ պաշտպանականը, քյոխի մոտ աղել իրանց բլինդաժները։ Ինչ զինատեսակներով էր մարտնչում և որ օրն է եղել են չարաբաստիկ օրը, երբ անմահացավ Տիգրանը։ Եղել է դեպքը ամսի 19-ին հոկտեմբերի, ինքը պատերազմ գնացել է ամսի 29-ին, այդ բոլոր օրերին նույնիսկ մի օր հեռու չի եղել դիրքերից, այդ միակ օրն է եղել, որ իրեն չեն ուղարկել առաջադրանքի, հաշվի առնելով, որ իջնելու է մի օրով տուն, և բլինդաժում հարված է կերել ինքնաթիռից, ռմբակոծել են, հավանաբար թիրախը եղել է 7-րդ պաշտպանականի Կարեն Ջավալյանի գրասենյակը, շտաբը, բայց կպել է երեխեքի բլինդաժին։ Իսկ Տիգրանի հետ քանի հոգի են եղել, որ շտապել են։ 9 հոգի են եղել, որից 5-ը նույն օրը մահացել են։ Իսկ Տիգրանի մահ երբ վրա հասավ, ավելի ուշ է զոհվել, այնտեղ չի զոհվել, հիվանդանոց են տեղափոխել։ Չի, ինքը տեղում զոհվել է, տեղում, իհարկե եղել են երկու զինվորեր, մասնատված են եղել մարմնի մասերը, դրանք ավելի ուշ ուղարկավորվեցին, բայց երեք հոգի հենց հիմա, այս երեքը չէ, Սևադը և Տիգրանը իրար կողք, իրար մոտ են ուղարկավորված, երիտասարդը, ով ֆոտոնկարներ էր անում և այդ նկարը իրենից մեզ կինն է հիշատակ թողել, նույն օրը երեք հոգի, նույն շատ, 5-ն են զոհվել, բայց 3-ի ուղարկավորությունը նույն օրն է եղել։ Ուղարկավորությունը երբ եղավ, Տիկին Գոհար? Ամսի 23-ին երևի, 20-ին իրեն բերեցին, ընդ որում բերեց Վաշտի հրամանատարը, թողել էր դիրքերը, խնդրել էր, որ ավելի բարձրաստիճան մարդիկ իրագունդը նայեն, և ինքն ասել էր իմ զինվորներին, ես եմ հասցնելու իրենց տուն, թե կուզեմ պատճառով ճանապարհին չկորչեմ, այդպիսի դեպքեր են եղել։ Մի օր կամ մի քիչ ավել մնացել եմ ուրկում, հետո բերել են, 22-ին բերել են, 23-ին։ Հոկտեմբերի 23-ին։ Տիկին Գոհար, պիտի հիշենք, որ դուք ապրել եք և աշխատել բավական երկար ժամանակ Արցախում, ձեր որդին ևս, եկեք պատմենք այն մասին, ինչպես եղավ, որ
որոշում կայացրիք Երևանում ապրող ձեր ընտանիքով տեղափոխվել այնտեղ եւ ինչպես ստացվեց, որ Արցախին ուղն ու ծուծով կապվեցիք եւ այդ դժվարին պայմաններում անգամ սկսեցիք ապրել։ Ծանր պայմաններում, ոչ թե դժվար, ծայրահեղ ծանր պայմաններում։ Դուք գիտեք, ընդհուպ պահը եղել, երբ մարդու ձեռքին ալյուրի գումար ա եղել ու ինքը չկարողացել առնել, որտեղ գյուղում խանութ չկա։ Երբ տեղափոխվեցիք եւ որտեղ։ 1-ի օգոստոսի 30-ին ես տեղափոխվել եմ Արցախ, 31-ը ընթաց բանը արանք է մնացել, ամսի 1-ով ես մտել եմ դպրոց աշխատանքի։ Գնացել եմ գործուղումով որպես վերաբնակիչ եւ 20 տարի, քանի որ տարածքը շատ եմ հավանել։ Որտեղ է տարածքը։ Իշխանածոր։ Իշխանածոր դա Հադրութի եւ Գուբատլոյի արանքում է։ 50 կամ 40 կիլոմետր Արաքսիամփից դեպի Բերձոր։ Հրաշալի վայր էր։ Ինչ ասեմ, աղջիկ ջան, դպրոցին նվիրված ների ջանքերով այդ դպրոցը 30 տարի գոյություն ունեցավ։ Մի քիչ շատ ասեցի, 20 տարի, 21 տարի գոյություն ունեցավ։ Կոչվում էր Թումանյանի անունով։ Ինչու, որովհետև բնակիչների մեծ մասը վանաձորցիներ էին, քանի որ մեր մեծ բանաստեղծը վանաձորցի դեպի լորեցի է, ընդդեղից է ծնվում, հա, այսպես ապրեցինք, պահեցինք դպրոցը, որ կա պատրաստ, հետո վերանորոգեցին, Եվրոռեմոնտ արեցին եւ այդպես հանձնեցինք թշնամիներին։ Ձեր տունը եւս այնտեղ էր, որ եւ որ հանձնվեց թշնամուն։ Ես կորցրել իմ 20 տարիների աշխատանքը, որ ներդրեցի, որ տանը լինի ամեն ինչ նորմալ պայմաններ ապահովելու համար, հետո ամբողջը թողնվեց այնտեղ եւ հեռացանք, որովհետեւ ծայրահեղ էին պայմանները։ Երբ հիշում եք ձեր տունը, Արցախը, վերջին տարիներին, ոչ մի բան։ Իսկ հույս ունեք, որ մի օր վերադառնալու եք Իշխանածոր։ Մենք բոլորս այդ հույսով ենք ապրել։ Բոլորս։ Ընդդեմ բժիշկները ուսուցիչին, դուք հասկանում եք, իմ ընկերուհին 3 թորնիկ ունի։ Այն մի քիչ ավելի տարիքով առաջի դասարանն է, էլի ամենամեծ թորնիկը առաջի դասարանն է։ Ասում եմ, ես այստեղի տունը չեմ սիրում, ես Իշխանածոր եմ ուզում գնալ։ Մենք բոլորս հույս ունենք, որ մի օր Վերադառնալով Տիգրանին, եկեք խոսենք նրա մասին, թե պատերազմի օրերին, երբ զանգահարում էր ձեզ, պատերազմի օրերին դուք Երևանում էիք, ինքը Արցախում։ Ինչ էր պատմում, ինչ հույսեր ունի։ Ես չէի տալիս, որ ինքը պատմի, երկու բերան ես էի խոսում, ոնց էս իր ձայնից ես կռահում էի ինքը լավ է թե պատը, ինքը որ պատերազմ էր գնում, ոնց որ քեֆի գնար։ Ասում են շատ լավ է, հանկարծ չնեղվես։ Մեր տեղը շատ լավ է, հանկարծ չնեղվես։ Ես ձեզ նկար կարող եմ հետո ցույց տալ, նկարը համից հետո, որ բոլորը բուշլատներով են, այդ հաց զինվորական, ինքը կարճ թևերով նստած հաց է ուտում, պահածոյացված ինչ-որ բաներ, ես չգիտեմ։ Իր համար պատերազմը, չասեմ պատերազմը, հայրենիքի ազատագրումը, փրկությունը վերել ամեն ինչից, նույնիսկ իր կյանքից։ Ուսա ես չեմ ասում, որպես խոսք, դա իրոք կտենց հայխել։ Ժամկետային զինծառայության ընթացքում դուք արդեն նշեցիք, Տիգրանը վիրավորում էր ստացել, եւ այն ու ամենայնիվ գլխի հրազենային վիրավորում ստացած լինելով հանդերձ, մասնակցեց եւ ապրիլյան պատերազմին եւ 44-օրյային, որովիցե մտավախություն կամ ինչ որ յետ պահող բան կար, կամ դուք որպես մայր երբեմն լինում էր, որ ասեք, այ դու վիրավորում ունես, արի մի գնա։ Ձեր այն դաստիրակությունը, որ տվել եք, ինչպիսին է եղել իրեն։ Ես երբ որ ես իրեն ինչ որ բան արկելում էի, այ թեկուս պատերազմ գնալը, հա, ինքը ինձ ասում էր, դու ինձ մի մեղադրի, դու ես ինձ այսպես մեծացրել։ Հազային արին ասում յոթ թվակ։ Երբ որ անդրանիք զորավարին վերահուղարկավորեցին Հայաստանում, ես
անցել կմռնած 6 տարի կար։ Մենք գնացել ենք Եվրոպայում։ Ինձ ասում էր, այդ հայրեն ասույությունը դու ես ինձ սովորեցրել։ Ասում էր, ախր ես չէի կարող կետ ավաճան մեծ ասներ։ Մի խոսքով։ Երբեք ես իրան չեմ ասել, դու վիրավով ես, դու մի գնա։ Ես ուրիշ պատճառ եմ բռնել, ինձ մենակ մի թող։ Ասում էր, բա որ ես չգնամ քեզով ապաշտ։ Հիմա երբ եմ ես իրեն հարց եմ տալիս, բա հիմա ու պիտի ինձ պաշտպանի։ Մի իրավոր քուրի թողա, մի օր տեսա, որ ես նկարին հետ խոսում եմ, ասեց, բա Տիգրանի նկարը կարողանալ լավ քեզ պատասխանի, որ դու խոսում ես։ Այնտեղ Արցախում հետաքրքիր է, գիտեք ինչներ, ես երկու գյուղերում էի աշխատում, երբ այն Հարևան գյուղում ես չկարող տալ լեզվի մասնագետ։ Ես Տիգրանին վերցրած երբեմն շատ հաճախ ոտքով գնում էի այդ Հարևան գյուղը։ Տիգրանը քանի տարեկան էր, երբ Արցախ տեղափոխվեցիք։ 10 տարեկան։ Այնտեղ մի աշակերտ ունեի, սովորում էր բժշկական համալսարանում, ավարտեց անցյալ տարի կամ այս տարի Տիգրանի վարկավորությանը ինձ ասեց, Գեսեղբաշյան ջան, ասեց, մեռախը ընտրելով ինձ չեն տանում բանակ, գոնե սկողի շոֆեր տանը, դենց էլ չեն տան, ինքը փոքր տարիքում ընկել էր պատշգամբից, գլուխը վնասել էր, բայց էլի բավական լավ էր վիճակը, էլ ենպես չէ, որ մտածենք, բայ վնասված և այլն, չգիտեմ։ Ասեցի, Տիգրանիս նման ես խոսում, ասես, կարծում եմ, դուք էլ դուք բացի Տիգրանից ինձ էլ եք դաստիարակել։ Ասում եմ, ես արդյոք այդքան խնդիր եմ դաստիարակել, որոնք այսօր պիտի գնան։ Մեզ Տիգրան միշտ ասում էր, բա ով գնա, ասենք մենք չենք գնում, ով գնա։ Ինչ ասեմ, Հասմիկ ջան, ծանրա, շատ ծանրա, ծայր աստիճան սարսափելիա, որ այդ մեկը, ու ես կյանքս եմ դրել, որ ինքը ոտքի կանգնի, ինքը 40-ով կոմայի մեջ ա եղել, այդ վիրահատությունների ժամանակ, չգիտեմ, ոտքի են քանել, որ այսօր գնահել, ինքը պաշտպանել, ու առանց տրտուն չի, ու ասում էր, չխոսեք, ես պիտի գնա։ Նույնիսկ 16 թվին, որ մտավ Սեփովազ, ես հրամանատարին ասի, բա ինչի վերցրիք իրան, ասեց, չէի կարող չվերցնել, ինքը ինձ վախացրեց, ասեց, եթե դու ինձ չվերցնես ձեր ջոկատը, ես ոտքով կհասնեմ Թալիշ։ Մի խոսքով, Հասմիկ ջան, չգիտեմ, ճակատագիրը, թե նախախնամություն չեմ կարող ասել, այս 10 տարի առաջ կյանքը փրկեցինք, ու այսօր էսպես, 5 աշտակի առաջ մնացի մենակ։